բանակի հատուկ խորհուրդ կա, որը որոշում է, թե ում հանձնին տվյալ մրցանակը։ Ես սիրում եմ աշխատել ու ոչի մեջ, որ ամեն ինչը խորհրդանշում այն, ամեն գիծը խորհրդանշում այն մի իմաստ, այստեղ նախև առաջ քրիստոնեության առաջին սիմվոլն է ձուկը, բացի դրանից երեք գունդը խորհրդանշում են Սուրբ Երրորդությունը, այստեղ երեք գունդ կա փոքր, միջնակ և մեծ. Ներքևի մասում քարը յաշմայ օգտագործված, հողի գույնն է, հողի հիմքն է, մեր հայկական հողի գույնն է. Եթե այսպես նայենք, ապա աչքը ինքը խորհրդանշում, սա արդեն գինուին ավերաբերվում, եթե նայենք ապակու գունդին ապա դա օբյեկտիվ մեծացնող, որում հարտացոլում է հակառակ պատկերատանի, ինչը որ գինուի նկարահանման հայտնի պաստա և բացի դրանից օգտագործված է գույնը, հենց տկան գույնը հայարակելական եկեղեցու գույնը, այս մանուշական գույնը, և այստեղ նաև կախաչ, բարձրացող արև, և վեապարի կողմից շատ հետաքրքիր անվանում տրվեց այս աշխատանքին, դա վեապարի միտքն անվանել, ինչպես անվանել ես մրցանակը, կոչվում է Գեղեցի Լույս մրցանակը,